Dignaik baronaik hargeri hayrenagisner. Henvelov azgain yev miçazgain edevyal angamanknerun vora, mer hayreniki dem katarvats sartanknerun timats mer petagan amagarki gayunutyam. Mer hayreniki turkyogome pnagervats ellalə yev Artsakhi daraskin aysor չհայտարարված պատերազմի կարգավիճակի ազդեցություն մեր ազգի քաղության արևմտյան Հայաստանի հայ ազգի դեմ կատարված սիրասպանության եւ իր որպես հայ հավրելու իրավունքի ճշտողականության շարունակականության այլ աստիճան մեր հայրենակիցներուն աշխարհի չորս կողմերը ծրված ըլլալում գուզեմ որ վստահ մեր թիրքերը նորեն բարձ են եւ փինդ հայ ազգի միասնականությամբ այս բոլոր անսակորզությունները կունենան եւ կստանան ամարժեք պատասխանը սիրելի հայրենագիսներ ինչպես ընդունված է ամեն տարի թույլ տվեք ինձի որ հայ ազգին եւ մեր բոլոր քաղաքացիներուն մաղթեմ հաջողություն գամք եւ գորով անուն մեր հիրավունքներուն եւ հայրենադիրության բանջարդիրության խնդիրի արդարացիրուցման իմք ընդունելով այն փաստը որ մենք բնիկ ազգ ենք մեր հայրենիքի նաեւ ադբիսի փաստերը որ ունվարի 11-ին նշեցինք ռուսական հռչակագիրի 100-րդ ամյակը որով ճանչվեցավ արևմտյան Հայաստանի հայության ինքնավորոշման իրավունքը մինչև անօրինական անցնելը։ Ունվարի 19-ին նշեցինք արևմտյան Հայաստանի հանրապետության անկախության 101-րդ ամյակը։ Փետրվար 1-ին հայկական լեգիոնի ստեղծման 100-ամյակը իշադակ հայ կամավորներուն որ ինգան վատվոտաշտին վրա։ Փետրվար 4-ին նշեցինք արևմտյան Հայաստանի հանրապետության կառավարության ստեղծման 10-րդ տարեդարձը։ Փետրվար 22-ին նշեցինք առաջին համաշխարհային պատերազմի ավարտի և Վերսայի խաղության համաժողովի 102-րդ ամյակը։ Փետրվար 25-ին Զորավար Ընտրանիկի Օզանյանի ծննդյան օրը արևմտյան Հայաստանի հանրապետության նախագահ ստորագրեց եւ հրապարակեց սույն օրենքը, որ կներկայացվի սահմանադրական խորհրդին։ Արցախի ինքնավարության ճանաչելու մասին օրենքը։ Մարտի 21-ին նշեցինք արևմտյան Հայաստանի հայոց նոր տարին։ Ապրիլ 24-ին իշադակեցինք 1894-ին մինչև 1923 թվականի արևմտյան Հայաստանի կռված դարաշներն են ներս բնիկ հայ ազգի դեմ իրականացված սեղասպանություն թուրքական 3 հաջորդական կառավարություններուն կողմէ։ Ապրիլ 24-ին ողջունեցինք Ամերիկա Միացյալ Նահանգների նախագահ Ջոն Բայդեն ճանաչել է հայերու դեմ կատարված սեղասպանությունը։ Մայիս 11-ին նշեցինք 1920-ին Մայիս 11-ին արևմտյան Հայաստանի տարածքին հայկական պետության դե յուրե ճանաչել են հետքը 1920-ի օգոստոսի 10-ին Սևրի մեջ ստորագրվեցավ Հայության միջազգային դաշնակիրը, որուն Էդևանկով 1920 թվականի նոյեմբերի 22-ին նախագահ Ուդրո Վիլսոնը ստանցվեց որոշումներ գարկավորող իրավարարի պատասխանատվությունը։ Մայիս 24-ին նշեցինք արևմտյան Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի ձևավորման 6-րդ տարեդարձը։ Ունիսին 12-ին
Կազմակերպեցինք Արմենիան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի երկրորդ նստաշրջանը ինքներորդ գումարման։ Ունիսին 24-ին նշեցինք Արմենիան Հայաստանի Հանրապետության գոմե Սևրի տաշնագիրն վավերացնելու 5-րդ տարեդարձը։ Ունիսին 12-ին մասնակցությամբ Միացյալ Ազգերու կազմակերպության ամագումարին բնիկ ժողովուրդներու իրավունքներուն վերաբերյալ։ Օգոստոսի 4-ին նշեցին Կիլիգիո անկախության հայտարարությունը 101-րդ տարեդարձը և Կիլիգիո հայերու ազգային խորհրդի վերահիմնադրման տարեդարձը։ Օգոստոսի 10-ին նշեցին Սևրի տաշնագիրի ստորագրության 101-րդ տարեդարձը։ Սեպտեմբերի 7-ին կազմակերպեցին Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի 3-րդ ամառային համալսարանը։ Նոյեմբերի 2-ին դուրս մատուցեցին պարոն Արդեն Շելեֆյանին։ Նոյեմբերի 15-ին նշեցինք Արևելքի լեգիոնի կողմեն Քիլիգիո ազատագրության 102-րդ տարեդարձը։ Նոյեմբերի 22-ին նշեցինք Լեոնիդ Ասկալյանի մեր ռամանատարի անմահության 79-րդ տարեդարձը և նշեցինք Ամերիկա Միացյալ Նահանգների նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վեճերի 101-րդ տարեդարձը։ Նոյեմբերի 30-ին հաստատեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի պատգամավորներու նախագահական խորհրդի որոշում ընդունվել կազմակերպել 2021-ին երկրորդ նստաշրջանի 6-րդ գումարմանը։ Դեկտեմբերի 17-ին մեր ուղերձ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի 17-րդ տարեդարձին առիթով ուր իշադակեցինք, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրության համապատասխան Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը պետական մարմիններու քաղաքական և անվտանգության բաժինն է։ Դեկտեմբերի 18-ին կազմակերպեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի 2-րդ նստաշրջանի 6-րդ գումարման։ Ադպես, սիրելի հայրենագիստներ, 2022 թվականը ըլլա արդար Արևմտյան Հայաստանի իրավունքներու իրականացման տարի։ Միասին 2022 թվականին մեր ամենօրյա աշխատանքներուն զուգահեռ պիտի ունենանք կարևոր անդիպումներ, նաև պիտի կազմակերպենք Արևմտյան Հայաստանի պետության ընդհանուր իրավիճակներու միջոցառումներ։ Թույլ տվեք, որ շնորհավորեմ հայրենիքի մեջ և հայրենիքից դուրս ապրող մեր հայրենակիցներու նոր տարին։ Գմախտեմ Արևմտյան Հայաստանի պաշտպանական ուժերուն, միջին արևելքի հայերուն և այլ բնիկ ժողովուրդներուն և փոքրամասնություններուն, հույները, ասուրիներուն, Եզդիներուն, ալևիներուն և քրդերուն, ուժեղ դիմադրություն, մինչև խաղաղություն, շուտով նորեն կմիանանք մեր հայրենիքին վրա։ Մենք ամեն ինչ կնենք, որպեսզի 2022 թվականը ըլլա վճռական և դրական փոփոխություններու դարի մեր պետական համակարգին մարմիներու միջոցով։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի անդամներուն, Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության անդամներուն, ազգային ժողովի նորընտիր պատգամավորներուն և արտերկրի հայկական կառույցներուն կմաղթեմ արդյունավետ տարի, թող հայտրական փոփոխություններ իմքը անտիսանան խորքային և ներդաշնակ իրականացնելու համար։ Ինչպես միշտ, մենք ուժեղ կլինենք միասնական և
Nevadagaslaz, az gain, geraga khntir luzelu, teşvarin canaparin. Yevs ankam, geshoavorem, polori, subzanunto u nor darin. Yev gtsanganam kalik darin. Noranor ajoghutyuner, nevadakneru yev yererasankneru iraganatsum. Mer hazg baykarin mech'e. Բայց այս օրվան պայքարը մեր սերունդի պայքար է։ Ուզեմ ասել, որ մեր ավատքով, սիրով և գիտակցությամբ ինքնություն որոշված պայքարն է։ Փառք մեր նախնիկներուն, գեցե մեր հարգելի և սիրելի ազգը, գեցե Արևմտյան Հայաստանի անհրաժեշտություն։ Շնորհակալություն։